Ես չեմ հասկանում, շատ ոգևորվեցի ջահերով ակշնը, որ արեցին երիտասարդները այսքան, բայց ինչի հասաք, եթե դուք չեք անում մի բան, որ այս թուրքի լամուկին, այս ճիվաղին հեռացնելու համար, իմաստը ո՞րն է։ Մի օր արեցիք բոլորը, հետո գնացիք տները, վերջացավ։ Ու հետո ազերիները գալու են ու ամբողջ Հայաստանը իրանցով անեն, այդ ժամանակ ինչ եք անելու։ Գործ եք անում, մինչև վերջ արեք, շոյի համար մի արեք։ Կներեք, հայ երիտասարդներ, բայց շատ հիասթափված եմ։ Մենակ ապրիլ 24-ին չի մեր պրոբլեմը։ Մենակ ապրիլ 24-ին չի մեր պահանջը։ Պահանջը 110 տարի է մենք պահանջում ենք։ Եթե պահանջում եք, պահանջեք հիմիկվանից նախ այդ թուրքի լամուկ Նիկոլին հեռացրեք, այտենց որ ջահերով երթ եք անում, գնայիք Նիկոլին հեռացնեիք։ Եթե չէ, իմաստը ո՞րն է, այս 110 տարի է նույնն ենք անում, what's the point։ Շատ հիասթափված եմ ամբողջ հայ ազգից, հայ ժողովրդից, որ այդ օրը մենակ լացելով, սգալով, իմաստը ո՞րն է։ 110 տարի է սգում ենք ու լացում ենք, ինչի հասանք, ոչ մի բանի։ Եթե ուզում եք մի բանի հասնեք, այտենց համախմբվեք, ձեր ջահերը մի ջահի տակ վերցրեք, այս թուրքի դրած, ռուսի դրած ճիվաղին հեռացրեք, բերեք ազգային ուժեր ու փոխեք Հայաստանի կարգավիճակը։ Թե չէ, ես արդեն մոռանում եմ, մոռանալու եմ, որ ես հայ եմ, հրաժարվելու եմ այլևս։ Սա շոյ է, շոյի համար ես չեմ ապրել այսքան տարի։ Շոյի համար ես չեմ անում, ինչ որ անում եմ այստեղ Ամերիկայում։ Արդեն իմ շոն ինձի ֆուլի հերիք ա։ Էս ինչ էր էս ջահերով երթը, ում ինչ էիք ապացուցում։ Եթե ձեր ներքին թշնամուն հələ թողել եք աթոռին, հանեք ջահերով երթով գնացեք, հանեք Նիկոլին։ Եթե ուզում եք փրկեք Հայաստանը, նախկիններն է հետը, ոչ նախկին, ոչ ներկա։ Բերեք իսկական, Հայաստանն ա իսկական, վերացնում, վաղը ջահերով երթի տեղ էլ չեք ունենա։ Յա, այս Հայաստանը կվերացնի, ճիշտ է ասում Լիլիան։ Վաղը ջահերով երթի տեղ չեք ունենա։ Ադրբեջանի ու Թուրքիայի համար եք աշխատելու։ Հոգնեցի այլևս։ Ջահերով երթ գնացին, ցույց տվինք, ում ինչ ապացուցեցիք։ Nothing, nothing։ Գնացեք Նիկոլին հեռացրեք։ Նիկոլին ու նախկիններին, բերեք ազգային ուժերի։ Նոր կհավատամ, որ Հայաստանի իրոք, Հայաստանի ժողովուրդը իրոք պայքարում է, թե չէ ձեր ջահերը Նիկոլին օգնեց, կներեք իմ անկեղծության համար։ Այս վերջի չանցնա, կամ, եթե չէ, ես արդեն դուրս եմ գալի հայկական որևէ ամեն ինչից, որ 36 տարի է Ամերիկայում եմ, պայքարում եմ Հայաստանի համար։ Գիտեք ինչ, իմ համբերությունը հատում է։ Կամ, այդ ձեր շոերը ինձ արդեն չի հետաքրքրում։ Bye։